Սիլվա Հակոբյանը մարտի 27-ից ապրիլի 2-ը հանդես կգա համերգային շրջակայության մերձ մոսկովյան քաղաքներում։ Շոուբիզ կետեմ գայքեցրություն երգչուհու հայրը Հակոբ Հակոբյանը, ով նաև զբաղվում է Սիլվայի պրոդյուսինգով, պատմել է դստեր համերգային շրջակայությունների և հետաձգված ծրագրերի մասին։ Առաջարկություն եղավ, ինչի արդյունքում էլ կգնանք համերգների, պանդեմիայի հետ կապված խնդիրներ չեն եղել, եթե լինեին չէինք գնա, ճանապարհները բաց են, թույլատվություն երևի կա։ Այդպես համերգներն արդեն լինում են, ասել է նաև հավելել, որ փոքրիկ Միլան նույնպես մեկնելու է իրենց հետ շրջակայության։ Փոքրիկին անպայման տանելու ենք, ճիշտն ասած հեշտ է, խելոք է ամբողջ Եվրոպայում շրջակայել է ծայրից ծայր։ Երբ Սիլվան բեմում է, կամ ես եմ իր հետ լինում, կամ տատիկը կամ ամուսինը, եթե հնարավորություն է ունենում գալու։ Հակոբ Հակոբյանը նշել է, որ կարանտինային սահմանափակումների հետևանքով մի շարք ծրագրեր հետաձգվել են, սակայն հույս է հայտնել, որ երբ ամեն բան կարգավորի, դրանք կվերսկսեն։ Միայն մեզ մոտ չի այդպես, ամբողջ շոու բիզնեսը այդ վիճակի մեջ, բոլոր նույն խնդրի առաջ են։ Պանդեմիայի պատճառով շատ բաներ հետաձգվեցին, շուտով եթե ամեն ինչ կարգավորվի, միանգամից բոլոր այդ աշխատանքները կանենք, համերգները, երգերը, տեսահոլովակները, ասել է նա։ Նշենք, որ պատերազմի ընթացքում Սիլվա Հակոբյանը ներկայացրեց «Իմ հերոս և Ղարաբաղը մերն է» երգը, որոնք բավականին լայն տարածում գտան համացանցում։ Պատերազմական շրջանում մենք որքան հնարավորություն ունեինք, գովերգել ենք մեր բանակը, մեր ժողովրդին, մեր տուղը։ Իմ տղան կամավոր գնացել էր և մասնակցել էր կռվում, 15 օր հադրութում էր։ Փառքաստով ողջ առողջ հետ է վերադարձել, կցանկանայի, որ բոլորը նույն ձևով վերադառնային։ Մենք անպարտելի ենք։ Վերջին երգը հենց նվիրված է զոհված զինվորներին։ Այդ ընթացքում եղավ նաև «Ղարաբաղը մերն է» երգի պրեմիերա։ Բայց քանի որ պատերազմի ելքը այդպես եղավ, մենք էլ չգիտեինք, ինչպես է տարածվելու երգը, դիտումներից երևում էր, թե որքան արդիական է այն։ Կիսվել է Սիլվայի հայրը։ Խոսելով այս ամենի մասին, Հակոբ Հակոբյանը հավելում է, որ կյանքը շարունակվում է ու անհրաժեշտ է ուժեղ լինել։ Ապրել պետք է, երգել պետք է, պարել պետք է, պետք է դուխը։ Մենք մեզ պարտված չենք համարում, մենք ուժեղ ենք, ուժեղ եղել ենք ու կմնանք։ Այժմ շատերը դժվար տարուց հետո բռնում են արտագաղթի ճանապարհը, սակայն Հակոբ Հակոբյանը նշել է, որ այդ տարբերակն իրենց մոտ բացառվում է։ Չենք արտագաղթելու միանշանակ ոչ, մենք այստեղ ենք ծնվել, մեծացել, այստեղ էլ կմնանք։ Մնացած գնացողներին ոչինչ չենք ասում, ամեն մարդ ինքն է պատասխանատու իր ճակատագրի համար։ Անգամ եթե պանդեմիան ու պատերազմը չլինեին, մեկ է, աստղերը միշտ էլ հաճախ են տեղափոխվում։